Շնորհակալություն Պարոնյան։ Տեսականներով ժողովի հարգելի ընտանհատելի падգամավորներ, հարգելի Պարոնյան, ձեր քննարկման ներկայացում Հայաստանի ամբողջ հարկային օրենսգրքում փոփոխություն լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը, որը հանդիսանում է պետական եկամուտների կոմիտեի հերթականային նախաձեռնություններից մեկը, որը նպատակավորված է փաստաշրջանության կրճատմանը և ըստ էության դրա վրա ծախսվող նյութական և մարդկային ռեսուրսների խնայմանը։ Ինչ ենք առաջարկում նախագծով։ Նախագծով առաջարկում ենք, նախասեմ խնդիրը որն է, ուրեմն հարկային մարմնի կողմից տրվող բազմաթիվ փաստաթղթեր կամ հարկ վճարողի անձնական հաշվի անձնական գրասենյակից ներբերվող բազմաթիվ փաստաթղթեր կամ որոնք ներկայացում են այս կամ այն մարմիններ, պետական մարմիններ կամ տեղական նկարամարմիններ, երբ որ պահանջվում է, որ դրանք լինեն ստորագրված և կնքված հարկային մարմնի կողմից։ Քանի որ ինքը և ժամանակատար է, և լուսատար է, և ինքը ըստ էության նաև հարկ վճարողի համար է ժամանակի խնդիր ստեղծում, առաջարկում ենք նորագույն լուծումներ այստեղ անել, դա QR կոդին է լուծումն է մեր փաստաթղթերի վրա, այսինքն այն դեպքում, երբ որ հարկ վճարող անձնական գրասենյակից կներբռնի փաստաթուղթ, դա կներբռվի QR կոդով, եւ այդ QR կոդը արդեն կճանաչվի մյուս բոլոր այն մարմինների կողմից, որտեղ որ ներկայացվում է այդ փաստաթղթերը։ Այս են կարգավորում Պարոնյան, համարում ասում ենք, որ օրենքով սահմանում ենք, որ QR կոդով հաստատ լինելը դա համարում է, որ հարկային մարմնի կոմից վավերացված է, և քանի որ համակարգը ներդրման ծրագրավորման առումով ժամանակատար է, առաջարկում ենք ուժի մեջ մտնի 2026 թվականի հունվարի 1-ից, որտեսի այդ գործառույթները լիովին 26 թվականի հունվարի 1-ից իրականացվեն։ Եվս այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն Պարոն Մանուկյան, որ խնդրեմ հարկ վճարողի տեսանկյունից կամ քաղաքացու տեսանկյունից մի հատ պարզ օրինակով կասեք, իր կյանքում սա ինչ է փոխել։ Շատ պարզ օրինակ բերեմ, Պարոն Թոնյան, երբ որ ուզում ա օրինակ ուզում ա հարկային պարտարություն չունենալու մասին տեղեկան, որպեսի գնա դեսպանատուն, ստիպված ա գալու գրասենյակ, մի հատ արտատպեն այդ գրասենյակում, անսպասակման գրասենյակում, տանեն բանը վաղ վարչության պետը կամ բաժնի պետը կամ որևէ այլ պաշտոնատարը ստորագրի, որ ինքը վերցնի այդ թուղթը ու գնա հասնի դեսպանատում, մտքովս պարզագույն օրինակ անցավ։ Այս դեպքում ինքը ընդհանրը ներբեռնելու է իր գրասենյակից դա, որը մնալու է QR կոդը, տանելու է ներկայացնի ընդհանրը։ Իսկ որտեղ որ պետքա ներկայացնի, իրանց մոտ արդեն ենթակառուցվածքը լինելու են, որոնք տեսնելու են, որ դա, օրինակ այսօր բանը կադաստրի կոմիտեն տալիս այն համարանիշներ, որոնցով ասենք կարողանում են մտնել կայք և տեսնել փաստաթուղթը, սա էլ կլինի QR կոդի համակարգով, իրանք դա կճանաչեն, ու այս պարագայում գալ, գնալ, տալ, ստորագրել, ժամանակ, կորուստ, կարող է իրան պետք է հենց 20 րոպեից է թուղթը ներկայացնել ընդեղ, բայց ինքը պետք է մինիմում մի օր ծախսի, ամենաշատը կամ ամենաքիչը, որպես է թուղթը վերցնի։ Մեր պարզվան հանցար մտքովս։ Եվ մի բան էլ, Պարոն Մանուկյան, նախագիծը իրոք լավն է ու խնդիրը որ լուծումը շատ կարևոր է, բայց ես մեր հերթական հարցը նախորդ փորձերը հաշվի առնելով պիտի ամեն դեպքում հնչեցնենք, որտեղ լինում է, որ ընդունում ենք կարգավորումներ, հետո պարզվում է, որ մեր մոտ տեխնիկապես համակարգը պատրաստ չի կամ անհրաժեշտ է լինում ժամկետը վերանայել, մինչև որ այդ տեխնիկական լուծումները կգտնվեն։ Հիմա այն ժամկետը, որը որ սահմանում ենք, ինքը հաշվի առնում է այս բոլոր հնարավոր դժվարություններն ու խնդիրները, որ կարող են ծագել։ Շնորհակալություն Պարոն Թոնյան, լիովին համաձայնելով ձեր հետ, մենք հաշվարկել ենք այն հնարավոր ժամանակը, որը կծախսվի ի վերջո այդ համակարգը ունենալու համար։ Հիմա արդեն աշտակներն իրականացում են տեղ առաջադրանք, մրցույթներ, որպեսզի այդ տեխնիկական հարցերը կարգավորվեն այս տարվա ընթացքում, մյուս տարի արդեն պիլոտ ներդրում և 2026 թվականի հունվարի 1-ից այս պահին վստահ ենք, որ այն կգործի։ Դրա համար ենք դրել 26, չենք դրել 25-ի հունվարի 1 կամ 25-ի հուլիսի 1-ը։ Շատ լավ, այլ հարցեր չկան։ Մտքերի փոխանակության համար ցանկություն ունեցողներ չկան, Պարոն Մանուկյան, ավելացնելու բան ունեք։ Շնորհակալություն, ոչ։ Այդ դեպքում քվեարկենք հարգելի գործընկերներ, ովքեր են կողմ նախագծին դրական եզրակացություն տանում, դեմ ձեռնպահ չունենք, հարակի ձեկուցող Պարոն Ղարամանյանը կլինի։ Հաջորդը քննարկում են կրկին կառավարության կողմից ներկայացված
վիճակախաղերի մասին, օրենքում փոփոխություն կատարելու մասին եւ շահումով խաղերի, ինտերնետ շահումով խաղերի եւ խաղատների մասին, օրենքում փոփոխություն կատարելու մասին նախագծերի փաթեթը հիմնական զեկուցող պետական եկամուտների կոմիտեի նախագահի տեղակալ Արթուր Մանուկյան, խնդրեմ պարոն Մանուկյան։ Շնորհակալություն, պարոն Թունյան, հարգելի գործընկերներ, երկու նախագծ ենք ներկայացնում ձեր քննարկմանը։ Պետք է ասեմ, որ այս նախագծերով կարգավորվող հարաբերությունները նաև ներառված են, նույնապես ներառված են ազգային ժողովի կոմից առաջին թերթմամբ ընդունված մեծ փաթեթում, խաղային ոլորտի փաթեթում։ Ուղղակի ինքը այս հարցերը կարգավորելու անհրաժեշտությունը հրատապեք, իսկ փաթեթով կարգավորող հարաբերությունները ուժի կմտնի, ուժի մեջ կմտնի շատ ավելի ուշ, եւ ըստ այդմ նախաձեռնել ենք, որ այս փոփոխությունները ավելի շուտ ուժի մեջ մտնեն, որոնք ունեն իրենց բարելավող նշանակություն։ Հիմա ներկայացնեմ, թե ինչ ենք առաջարկում նախագծերով։ Վիճակախաղերի մասին օրենքով եւ շահումով խաղերի մասին օրենքով մի կարգավորում, երկու օրենքով էլ համանման կարգավորում կա, երբ որ կազմակերպիչը լիցենզավորված անձը ունի որևէ պահի ունի ժամկետանց հարկային պարտավորություններ եւ պետակապտուտի գծով պարտավորություններ, ըստ էության այդ պահի դրությամբ, որ ձեռնարկվում է պարտավորությունը, հարկային մարմինը տեղեկացնում է, երբ որ դառնում է ժամկետանց, տեղեկացնում է լիազոր մարմին եւ դա հիմք է հանդեսանում լիցենզիայի գործողությունը կասեցնելու համար։ Լիցենզիայի, այսինքն հինգ օրյա ժամկետ ունի հարկային մարմինը տեղեկացնելու լիազոր մարմին, եւ այդ հինգ օրվա ընթացքում նույնիսկ եթե վճարի էլ այդ պարտավորությունը, միևնույն է, ինքը դառնում է կասեցման հիմք։ Եվ նաև նշեմ նաև, որ երկու օրենքներով կա մի հետևյալ կարգավորումը, որ եթե մի տարվա ընթացքում երկրորդ կասեցման հիմքն ածակի, ապա հարցածակում լիցենզիայի գործողությունը դադարեցնելու հարցը եւ լիազոր մարմինը պիտի դադարեցնի լիցենզիայի գործողությունը։ Շատ հաճախ իրականության մեջ լինում են դեպքեր, երբ որ շատ փոքր պարտավորություններ ունենալու դեպքում հարկային մարմինը պարտադրված է այդ մասին տեղեկացնել լիազոր մարմին, որտեղ օրենքի պահանջա, եւ դա հիմք է հանդեսանում ուրեմն լիցենզիայի գործողությունը կասեցնելու համար։ Այս առումով առաջարկում ենք 10 օր ժամկետ տալ, որը չի վերաբերելու դուրքերին, պետական դուրքերին, իրանց տարեկան եւ նաեւ են խաղադրույքների համար, որոշակի քվոտաների համար դուրքերը վճարում են, այլ մնացած հարկային պարտավորությունների համար տալ, ասենք եթե եկել է վճարման ժամկետը եւ չի վճարվել, 10 օր ժամկետ տալ վճարելու համար, նոր տեղեկացնել լիազոր մարմին, որպեսզի հիմք հանդիսանա լիցենզիայի գործողությունը կասեցնելու համար։ Ինքը բարելավող նշանակություն ունեն առումով, պարոն Թունյան, որ շատ հաճախ նույնիսկ 1000 դրամ պարտավորության առումով, պարտավորության դեպքում, որը կարող է ընդամենը ամփոփության կամ չգիտեմ ինչի արդյունք լինի, ինքը հիմք է հանդիսանում լիցենզիայի գործողության կասեցման համար, որը մեր կարծիքով ճիշտ չի, եւ առաջարկում ենք այս հարցը կարգավորել 10 օր ժամկետ տալ, այդ 10 օրվա 10 օրը կանցնի նոր տեղեկացնել լիազոր մարմին, բնականաբար դա կհանդիսանա արդեն կասեցման հիմք անկախ ամեն ինչից։ Նշեմ, որ դա չի տարածվում պետական տուրքի պարտավորությունները։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան, մենք այս նախագիծը քննարկել ենք ու այս նպատակը հասկանալ էլ, ուղղակի մի հարց։ Մենք նախադեպեր ունեցել ենք, երբ որ բուկմեկերական ընկերությունները կամ շահումով խաղերով զբաղվող ընկերությունները նման խնդիր են ունեցել, այսինքն ունեցել են ժամկետանց պարտավորություն ու արդեն հարցը հասել է կասեցման կամ չկասեցման։ Այո, նման դեպք ունեցել ենք, պարոն Թունյան, երբ որ խաղային ոլորտի ընկերություններից մեկ կամ երկու ընկերություն ունեցել են նման, բայց հարցը եղել է ոչ թե մեծ գումարների մասին, այլ խոսք այլ թեթև, բան ասենք, մի քանի 1000 դրամ կամ մի քանի 100,000 դրամ պարտավորություն, որի պարագայում մենք տեղեկացել ենք լիազոր մարմին, լիազոր մարմինը կասեցել է գործողությունը, եւ արդեն այդ տարվա ընթացքում մի հատ էլ, որ այդպես մի 1000 դրամ անոնց լինի, արդեն իրան գործողությունը դադարեցվելու է, ու ավելին ասեմ, կասեցել է ինքը վճարում է, կասեցումից դուրս է գալի արդեն։ Իսկ այդ ընթացքում իր գործողությունը, եթե իրականացնի գործողությունը, դա արդեն համարվում է առանձնացեզայի իրականացված գործունեություն, որի առումով կարծում ենք, որ միանգամից ինչի համար եմ ասում դա, որտեղ եթե ինքը այս պահին ունի պարտավորություն ծակել, այսօր վերջնաժամկետն է, 100,000 դրամ, վաղը 100,000 դրամ դարել է ժամկետած պարտավորություն, մյուսօր ինքը վճարում է, դեսեք որտեղ է հարցը, էլի մենք պարտավոր ենք տեղեկացնել լիազոր մարմին, ու լիազոր մարմինը կասեցնում հանում է ուղղակի, էլի որ բանը ինքը վերացել է այդ պարագայում, դրա համար առաջարկում ենք ունենք պրակտիկայից ծակել սա, եւ առաջարկում ենք այդ 10 օր ժամկետը տալ, որի պարագայում եթե չի վճարի, շատ ավելի
լավ եւ օբյեկտիվ է, որ լիաթերեկուսը ներկայացնենք, իր ասացումը իրականացնող 10 օր ժամկետ ունի, իր պարտավորությունն հետեւի ժամկետանցները կատարի։ Պարոն Մանուկյան, ելի կան իհարկե ոլորտներ կամ բնակավարներ, որտեղ տնտեսվարողը լիցենզավորվում է, նոր է իրականացնում իր գործունեությունը։ Իսկ վիճակախաղերի դեպքը ի՞նչ առանձնացնում է մյուս դեպքերից։ Այնտեղ ո՞նց է լուծումը։ Շնորհակալություն։ Ուրեմն մյուս բոլոր գործունեության տեսակների հետ կապված հարաբերությունները կարգավորում են լիցենզավորման մասին օրենքում կամ գործունեության ծառայության մասին օրենքում։ Այդ օրենքներով ժամկետանց պարտավորությունները անմիջականորեն աներկբա ենթակա չեն կասեցման։ Իսկ եթե ինքն ունեցել է ժամկետային պարտավորություն, դա արդեն լիազոր մարմնի հայեցողական լիազորությունն է կասեցնելու, թե չկասեցնելու։ Այս պարագայում օրենքը ասում է՝ միանշանակ դու պետք է կասեցնես այդ լիցենզիան։ Այս երկու օրենքներում տրվել է յուրահատուկ մոտեցում այս երկու գործունեության տեսակների համար՝ վիճակախաղեր եւ շահամոխաղեր։ Հասկացանք։ Ինչու՞ է պայմանավորված, ինչի՞ է յուրահատուկ մոտեցում։ Կարծում եմ կազմակերպչի համար ներկայացված պահանջները լիովին ապահովելու համար, մի շարք պահանջներ, պահանջները չի էլի մի շարք այլ պահանջներ կա, որոնք ասեսման հիմք են, ուղղակի այս դեպքում, երբ որ ինքը թեկուզ մեկ օր շատ փոքր պարտավորություն անում, որը թեկուզ այդ օրն էլ կատարում է, ժամկետանցնելու առաջի կամ երկրորդ օրը, միևնույն է, ինքը հիմք է հանդիսանում գործողությունը կասեցնելու համար, հետևաբար այդ մոտեցումը առաջարկում ենք որթեգրել, որ 10 օր ժամկետանք իրան, ինքը իր հարցրել ուծի, ներողություն, պարտավորությունների հարցրել ուծի, եւ նոր մենք եթե 10 օրը կանցնի, կունենա պարտավորություն, իսկ մենք ոչ թե պահանջն ենք հանում, պահանջի կատարման պարտավորությունը, այլ իրան բերում ենք ավելի խելամտության շրջանակներ։ Բոլոր դեպքերում, եթե չընդունեք այս օրենքը, ապա ո՞ս է կարգավորվում, այն մյուսների նման չի կարգավորվում, ասենք լիազոր մարմինը չի կա որոշի, անի, չանի, պիտի անի միանշանակ։ Ու այստեղ էլ մենք որ 10 օրը տանք, 10 օրվա ընթացքում չկատարեց, էլի պիտի անի լիազոր մարմինը միանշանակ։ Այլ հարցեր։ Պարոն Մակյան, մի հարց էլ, այս կարգավորումը ընդունելը, ես քանի որ այս հարցը հնարավոր է նաև լիագումար դիրքնիստերի դարիճում հնչի, կամ եթե մեր ընդդիմադիր գործընկերները եկած լինեն, կարծում եմ ապայման կտան, սա հարկային կարգապահության վրա բացասական ազդեցություն չի ունենա, այսինքն մենք ոնց որ իրանց թույլ ենք տալիս ամեն անգամ 10 օր հարկերը չվճարել, այսինքն ուշացնել։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Թունյան, բայց մենք ոչ թե թույլ ենք տալիս հարկերը չվճարել, դրա համար ունենք պատասխանատվության միջոցներ, բյուջեն ենք հաշվելու, նաեւ չենք հաշվելու, եւ այս պարագայում ուղղակի լիազոր մարմնի համար կազմակերպչի այս պարտավորության նկատմամբ վերաբերում օրենքով սահմանված պարադրի վերաբերում դրսևորելու համար ասում ենք, որ թող 10 օր հետո այդ խախտումը եթե կա, նոր ինքը իր վերաբերմունքը դրսևորի կասեցման ձևով։ Իսկ չվճարելու համար պատասխանությունը հայել կա, եւ նաեւ եթե ապարքա դարը, մենք հարկային մեր գործիկակազմը, մնացած բոլոր գործիկակազմը օգտագործել ենք, ուղղակի սա կասեցման հիմք համարելու համար այդ որոշակի ժամկետի տրամադրումը, ոչ թե ասում ենք չէ կարաս 10 օր չվճարես։ Շատ լավ, շնորհակալություն։ Այլ հարցեր։ Չկան ելույթներ, նույնպես չկան պաշտոնական հրապարակման հաջորդող 10-րդ օրվանից է, չէ՞, ուժի մեջ մտնում։ Այո, այո, այն միջերկրորդ այս նույն կարգավորումները նաև այնտեղ մեզ պատետում կա, պարոն Թունյան, ուղղակի ինքը նպատակարմարը հիմա ընդունենք, ընթացիկ խնդիրներ չառաջացնենք վճարողների համար, հարկ վճարողների համար,